Շարունակում ենք աշխատել առաջին լրատվականի ուղիղ եթերում եւ ինչպես իմ գործընկերը նշեց, քննարկման թեման լինելու է ռուս-ուկրաինական այս պատերազմի հնարավոր հետևանքները Հայաստանի վրա, Հայաստանի դիրքորոշումը, դիրքավորումը եւ իհարկե հանրային տրամադրություններ եւ տաղավարում են քաղաքագետ Ռոբերտ Խևոնդյանը եւ քո կուսակցության գործադիր Մարմնի անդամ Հայկ Սահակյանը, բարև ձեզ, պարոն։ Քանի որ արդեն տեղեկությունը կա, որ ռուս-ուկրաինական բանակցություններ կան, պետք է լինեն հնարավոր ակնկալիքների մասին շատ հակիրճ խոսենք, պարոն Ղևոնդյան, կողմերը որքանով են պատրաստ զիջումների։ Առաջին տպավորությամբ զիջումների մասին դեռևս խոսելը բավական վաղ է, կարծես թե ուկրաինացիները պնդում են իրենց իրավունքը եվրոպական ինտեգրման, Ռուսաստանն էլ պնդում է իրենց իրավունքը ուկրաինացիներին թույլ չտալու նման ինտեգրում իրականացնելու, եւ կարծես թե այս հանդիպում պիտի որ ըստ տպավորությունների կարծես թե այս հանդիպումը չի բերելու որևէ հանգուցալուծման, մեծ համանականությամբ ուղղակի մոտեցումներ կհայտնվեն եւ կբաժանվեն, հույս ունենանք որ դրան չի հետևի նոր էսկալացիա, հույս ունենանք որ այնուամենայնիվ այս համեմատաբար հանդարտ վիճակը որ կա 3-3-ից սկսած մինչեւ հիմա կշարունակվի։ Բայց ինչ որ փուլի Զելենսկին պատրաստ էր չեզոք կարգավիճակի վերաբերյալ քննարկում ունենալ Ռուսաստանը։ Հայտարարությունները մեկ բան են, իրական քաղաքականությունը մեկ այլ բան է։ Իհարկե Զելենսկին հայտարարեց, որ պատրաստ է քննարկումներ ունենալ, բայց առաջինը պետք է հասկանալ չեզոք կարգավիճակ ասելով ինչ են հասկանում երկու կողմերը, արդյոք այդ չեզոքությունը նշանակում է օրինակ եւ ՆԱՏՕ-ին եւ Եվրամիության անդամությունից հրաժարում, թե օրինակ ՆԱՏՕ-ից հրաժարում, բայց Եվրամիության ինտեգրման շարունակություն։ Այսինքն մոտեցումները բավական տարբեր են եւ պետք է ժամանակ է պետ, որպեսզի հասկանալ լինի։ Պարոն Սահակյան, աշխարհ քաղաքական այս բարձ շրջանում Հայաստանի Հանրապետությունը ինչ իրավիճակում է հայտնվել եւ կկարողանա արդյոք այս ընթացող գործընթացներում չեզոք դիրքավորումը պաշտպանել։ Այս պատերազմում Հայաստանի Հանրապետությունը մաքսիմալ ակտիվ չեզոքություն պետք է դրսևորի։ Չեզոքության տակ ես նկատիչ ունեմ, որպեսզի պարզապես հետ կանգնի եւ ոչինչ չձեռնարկի։ Հա, հումանիտար, այդ մարդասիրական օգնությունները պետք է դրսևորվեն, ինչպես օրինակ անում են մեր հարևանները, մենք տեսել ենք եւ Ադրբեջանի եւ Վրաստանի այդ ակտիվ գործունեությունը, բայց հայկական կողմը կարծես այդ առումով մի քիչ դանդաղում է։ Մենք ինչու պետք է անենք դա, որովհետեւ երկու կողմում էլ ունենք մեծաթիվ հայեր այնտեղ բնակվող։ Դե մեր արտգործնախարարությունը անում է այդ հումանիտար խնդիրը հայերի։ Ճիշտ ասած, մի քիչ ուշացումով եղավ բոլոր այդ պետությունները, ովքեր իրենց քաղաքացիները, իրենք գիտեն, որ իրենց քաղաքացիները Ուկրաինայում են, մեկ ամիս առաջ, մեկ շաբաթ առաջ նրանք հայտարարեցին, որ պետք է դուրս գան անհապաղ, իսկ հիմա մենք տեսնում ենք պատերազմի ամենաթեժ պահին, ես ծանոթներ, ընկերներ, բարեկամներ ունեմ այնտեղ զանգում, ասում եմ դուրս գա, արդեն իսկ հնարավորություն կա, որպեսզի դուրս գալ, ասում ենք մեր տնից չեն կարողանում դուրս գալ, հարևան շենք չեն կարողանում գնալ, ինչպես երկրից դուրս գալ։ Այսինքն գործնական չեն այդ հայտարարությունները։ Այդ հայտարարությունները ուշացած են, նրանք պետք է վաղուց մինչև այդ պետք լինեին։ Այնուամենայնիվ արտգործնախարարությունը հայտարարեց, որ ոչ միայն Հայաստանի քաղաքացիներին, այլև բոլոր նրանց, ովքեր կցանկանան, պատրաստ են ընդունել Ուկրաինայից։ Այո, այդ արմատը ողջունել է, բայց մի քիչ ուշացած է, ես ընդհանրապես հանգամանքն եմ փաստում։ Եվ այն հումանիտար աղետը, ճգնաժամը, որի առջև կանգնած է Ուկրաինան, հա, կապ չունի հայերը եւ այլ ազգի, ուկրաինացիներ եւ այլն, դա որոշակի ազդեցություն թողնել է նաեւ Հայաստանի վրա, ես նկատում եմ։ Բնականաբար, հենց հիմա մենք այդ ազդեցությունը արդեն տեսնում ենք։ Մենք բազմաթիվ միլիոնավոր հայրենակիցներ ունենք, ովքեր Ռուսաստանում են բնակվում եւ այդ այնտեղ աշխատում են, գումար ուղարկում են այդտեղ իրենց ընտանիքները ապրելու համար, հիմա ռուբլին դարձել է մի քիչ հետո կդառնա դրամին հավասար փոխարշեքով, ռուբլին ինչքան արժե զրկվում է, դա ծանր տնտեսական հետևանքներ ունենալու մեզ համար։ Բացի ռուբլու արժե զրկումը, ռուսական տնտեսությունը մենք հիմա տեսնում ենք, հա, կոլապսի է մատնվում, տանում են դրան, եւ դա նույնպես մեզ վրա ծանր հետևանքներ ունենալու, որովհետեւ մենք ուղիղ սերտ անմիջական, հա, այդ հենց այդ համակարգում են գտնում, ռուսական տնտեսական գոտում են գտնում մեծ հաշվով։ Մենք տնտեսական հետևանքներին անպայման կանադառնանք, պարոն Սահակյան, վերադառնանք այն հարցին, թե արդյոք մենք հնարավորություն ունենք պահպանելու այն չեզոք հստակության դիրքորոշումը, որը որտեգրել ենք, որովհետև օրինակ այսօր արջևում ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի արտակարգ նիստը, որի օրակարգում Ռուսաստանի ագրեսիան է դեմ Ուկրաինայի։ Հիմա ինչ է լինելու Հայաստանի քվեարկության հետ, որովհետև այստեղ ես կարծիքներ եմ մշտապես լսում, որ սա լինելու է նաև անկեղծության ժամ եւ Հայաստանի վերջո պետք է որոշի կանգնելու է ագրեսոր այս պայմաններում, այս պայն Ռուսաստանի կողքին, թե հակառակ։
Շատ բարդ իրավիճակում է իրականում հայտնվել Հայաստանը, հաշվի առնելով այն իրականությունը, որը կա, այն կախումը անվտանգային առումով, որ մենք ունենք Ռուսաստանից, ցավոք սրտի մենք կախում ունենք անվտանգային առումով մի երկրից, որը իրականում այսօր քաղաքակրթական աշխարհի համար վտանգ է ներկայացնում եւ ագրեսոր է, ինչպես դուք ճիշտ նշեցիք, իսկապես իրենց գործողությունները Ուկրաինայում այլ կերպ բնութագրել հնարավոր չէ, եւ Հայաստանի առջև այսպիսի մի դիլեմա է կանգնած, մնալ եւ լինել այն պետությունների շարքում, ովքեր այսպես լյուստրացիայի արդյունքում ճակերտներում իհարկե կլինեն քաղաքակրթությունից դուրս, թե համալրել քաղաքակրթական երկրների շարքը, գոնե չքվեարկել կամ ձեռնպահ մնալ։ Ես ճիշտ ասած չգիտեմ, թե Հայաստանը հնարավորություն ունի առաջին հերթին ներքին գործընթացների առումով չքվեարկել Ռուսաստանի օգտին, բայց կոչ կանեի համարձակություն դրսևորել եւ կարողանալ այս իրավիճակում Հայաստանի շահերին համաձայն գործել։ Համարձակության պահն է կարծոնակ։ Իհարկե, վաղուց է հենց այդ պահը հասունացել։ Տեսեք, սրանից առաջ եղավ Եվրոխորհրդանից Ռուսաստանի այդ գազմից դուրս հանել այդ քվեարկությունը, եւ միայն հայերն էին եւ Ռուսաստանը, որ քվեարկել են Ռուսաստանի օգտին կամ ավելի շատ դեմ են քվեարկելա։ Սա ամոթալի արդյունք է։ Բայց դա սպրտեց որոշակի առումով, որտեղ օրինակ այլ լրատվամիջոցներ ասում են, որ միաձայն կողմ քվեարկեցին եւ Հայաստանի քվեարկությունը այստեղ մենք կարողացանք դրատակ, հա, սպրտել որոշակի։ Հա, բայց իրականությունը մնում է, որ մենք այնուամենայնիվ, որտեղ ռուսները այնտեղ մենք, դա չգիտակցված ենթագիտակցություն, ես չգիտեմ ինչ կապ է, դա վախերի մասին է խոսում, ինչի մասին է խոսում, չգիտեմ, ես հուշում եմ, որ մենք այնտեղ հստակ պրոհայկական քվեարկություն կանենք, հա, որտեղ հիմա մենք տեսնում ենք մեծ հաշվով, հա, խավարի եւ լուսավորության, հա, հետամնացության եւ պայծառապագայի առաջադիմության պայքար, եւ մենք ընտրել ենք խավարը, եւ ես կարծում եմ, մեր ընտրությունն է, անկախ ամեն ինչից, դա մեր ընտրությունն է, դա պատճառը ինչ որ հետևանքներ ունեն անվտանգային, եւ այլն, մենք հազար ու մի պատճառներ կարող ենք վերել, բայց դա մեր ընտրությունն է, եւ մենք հիմա կատարում ենք այդ ընտրությունը, ցավոք սրտի դա իրականությունը, ես հուսով եմ, որ ռացիոնալ քվեարկություն կանեն եւ իշա Հայաստանի քվեարկություն կանեն, ոչ թե իօքուտ անցյալի Ռուսաստանի կամ չգիտեմ ինչ։ Հիմա տեսեք, այսպիսի հետաքրքիր կարծիքներ կան, որ օրինակ նախկինում ինչպես էր Հայաստանը, որքան էլ ասենք մենք կախված ենք Ռուսաստանից, Ռուսաստանը որոշում, թե մակում քվեարկությունները, լավ գիտեք, ինչպես էր Հայաստանը քվեարկում, բայց ամեն դեպքում Հայաստանն էր որոշում ՆԱՏՕ-ի հետ ինչպիսի հարաբերություններ ունենալ, մեծ հաշվով Հայաստանն էր որոշում Եվրամիության հետ ինչ հարաբերություն ունենալ։ Հիմա ասում են, հնարավոր է արդյոք Ռուսաստանը ավելի արմատական, ռադիկալ հարցադրում դնի Հայաստանի առջև, անջատվել արևմուտքից։ Աշխարհակաղակական իրողություններ են փոխվել ձեր նշած ժամանակաշրջանի համեմատ։ Ռուսաստանը կամ գոնե Ռուսաստանի վերնախավը ենթադրում է, թե իրենք վերադարձել են այն կետին, որ 1991 թվականին փլվեց խորհրդային միությունը, և ենթադրում են, որ կարող են փոխել պատմության ընթացքը, իսկ դա նշանակում է, որ իրենք իրենց բևեռ են պատկերացնում և պատկերացնում են, որ այն բոլոր հատվածները աշխարհի, որոնք այդ աշխարհակաղակական իմաստով Heartland-ի մաս են կազմում, այսինքն երկրի սրտի, երկրագնդի սրտի մաս են կազմում, պետք է միանան իրենց, որպեսզի դիմակայեն ըստ ռուսական գաղափարախոսների դիմակայեն արևմտյան էքսպանսիային, իսկ դա նշանակում է, որ եթե Ռուսաստանը օրինակ կարողանա կուլ տալ Ուկրաինան, կարողանա վերականգնել ռուս-ուկրաինա բելարուսական, այդ նաև դրանք ումարած նաև այդ միջնասիական մի քանի հանրապետությունների այդ ամբողջությունը, ապա Հայաստանի կարծիքը որևէ մեկը հաշվի չի առնելու, Հայաստանը ուղղակի պարտադրվելու է որոշում, և այդ որոշումից Հայաստանը հնարավորություն չի ունենալու խուսափելու, որովհետև մենք ունենք ադրբեջանա-թուրքական վտանգ, իսկ ադրբեջանա-թուրքական վտանգի միջոցով Հայաստանին շանտաժանալը Ռուսաստանը շատ լավ գիտի, արդեն դարեր շարունակ այդ շանտաժի միջոցով Հայաստանից կորզում է տարբեր բաներ, և այս դեպքում էլ այդպես կլինի։ Մեր հույսն այն է, որ այնուամենայնիվ Ռուսաստանին չի հաջողվի կլանել Ուկրաինան, և իրադարձությունները, որոնք ծավալվում են Ուկրաինայում, կարծես թե թույլ են տալիս, որ այդպես էլ լինում է, տեսեք, արդեն 4-4-րդ, 5-րդ օրն է կարծես այսօր սկսել պատերազմի, բայց Ռուսաստանը դեռևս լուրջ մեծ քաղաք Ուկրաինայում չի վերցել, խոսքը ոչ թե ֆիզիկական քաղաքը վերցնելու մասին է, ֆիզիկական իմաստի մասին է, այլ այն մասին է, որ հոգեբանորեն եւ այդ աշխարհակաղակական շարժերի տրամաբանության մեջ դեռևս Ռուսաստանը չունի այն հաջողությունը, որին ձգտում է եւ որի միջոցով կարող է իր գոնե ներքին տարածությունը, Ռուսաստանի ներքին տարածությունը ցույց տալ, որ իրենց բռնած կուրսը հաջողությունների է հասնում,
Եվ խոսքը այն մասին է, որ նույնիսկ եթե այդ քաղաքները վերստանել, արդյոք Ռուսաստանը կարողանալու է ժամանակի ընթացքում այս իրավիճակին դիմանալ։ Կարծես թե չի կարողանալու, որովհետև անընդհատ նորություններ են գալիս, որ ավելի ու ավելի է սեղմվում օղակը Ռուսաստանի շուրջ, այսօր արդեն Իռլանդիան հետ կանչեց լիզինգով Ռուսաստանի տրամադրած ինքնաթիռները, Թայվանը հրաժարվեց էլեկտրական միկրոսիստեմներ մատակարարելու Ռուսաստանին, որոնց միջոցով որ աշխատում են Ռուսաստանի հիմնական գերճշգրիտ զենքերը, այսինքն բոլոր այս, եւ մենք մի կարևոր բան էլ, մենք պետք է հիշենք, որ Ռուսաստանը ինքնաբավ պետություն չէ եւ Ռուսաստանը չի կարող ինքն իրեն սպասարկել աշխարհից կտրված, նույնիսկ խորհրդային միությունը, որը ուներ արևելյան Եվրոպայի բավական մեծ աջակցություն, ինքնաբավության հաշվին չկարողացավ գոյատևել, Ռուսաստանը առավելևս չի կարող, եւ այս ամենի արդյունքում կարող ենք ենթադրել, որ ռուսական այդ էքսպանսիոնիստական այդ կայսերական ձգտումները եւ բևեռի վերածվելու այդ ցանկությունները այնուամենայնիվ ըստ ամենայնի չեն հաջողելու, իսկ նշանակում որ Հայաստանը շանս ունի խուսափելու նմանավ ապագայից։ Դա տեսեք, Ռուսաստանի նստեցյալ համաշխարհային կյանքից մեկուսացնելու ճանապարհով են գնում, հա, արևմուտքը իր տնտեսական, այսպես արյունական պատժամիջոցներով, որի հետևանքներն արդեն իսկ, հա, մի քանի օր անց զգացվում են, այսինքն Ռուսաստանին փորձում են այսպես իզգոյ հա հրճակել, եւ հիմա հետեւյալ հարցադրումն է հետաքրքիր, պարոն Սահակյան, արդյոք այդ ճանապարհին Ռուսաստանը միայնակ կգնա, թե նաեւ կտանի այն երկրներին, որոնց հետ ունենք Հայաստանին։ Սովորաբար կայսրությունները հենց այնպես չեն փլվում, եւ փլատակների տակ մնում են փոքրիկ պետություններ, չկողմնորոշված, չինքնորոշված ազգեր, եւ ցավոք սրտի ես չեմ ուզում նման ինչ-որ ճակատագրական, ֆատալիստական կանխատեսումներ անել, բայց կան հիմքեր, հա, կարծելու, որ Հայաստանը այնուամենայնիվ կարող է մնալ այդ փլատակների տակ, որովհետև ես չեմ տեսնում այդ արդյունավետ քաղաքականությունը, որ մենք հենց հիմա իրականացնում ենք արտաքին հարաբերություններում, հա, օրինակ մեր դեսպանները, մեր արտգործնախարարը, հենց արդեն իսկ սրանից առաջնա պետք է լիներ տարբեր մայրաքաղաքներում, տարբեր համալսարաններում, այդ է, եվ հենց հիմա տեսեք, անկախ ես պատերազմի ելքից Ռուսաստանը պարտված է լինելու, որովհետև Ուկրաինան դա ռուսական աշխարհի մասն էր, Ուկրաինան դա բուֆեր էր Եվրոպայի եւ Ռուսաստանի միջև, եւ պրոռուսական բուֆեր էր, հենց հիմա այդ պրոռուսական բուֆերը վերածվել է հակառուսական բուֆերի Եվրոպայի եւ ելի Ռուսաստանի միջև, հա, հիմա եվրոպացիք ամեն ինչ կանեն, ներողություն ուկրաինացիները, այլևս ամեն ինչ կանեն Եվրոպա մտնելու համար եւ հակառուսական ճակատում գտնվելու համար, սա պարտություն է, խոշոր հաշվով պարտություն է, անկախ այն բանից ընդհանրի ժամ հաշվի ժամերի հետ արդյունքում Ռուսաստանը կվերցնի Կիևը, թե չի վերցնի, հա, ռազմական ուժի առումով, բայց այդ ժողովուրդը այլևս ռուսական մաս չէ, սա պարտություն է, ես կարծում եմ։ Մի նկատ առում, այնուամենայնիվ ներկա Ռուսաստանը ես այնքան էլ հավակված չեմ անվանելու կայսրություն, Ռուսաստանը դարձել է տարածաշրջանային գերտերություն, իսկ փլվելու դեպքում իր փլատակների տակ որևէ մեկին առնելը կապված է այդ մեկի դրսևորած, ուրեմն, աչալրջությունից, ցավոք սրտի այստեղ համաձայն եմ ես գործընկերոջս հետ, Հայաստանը այդ աչալրջությունը չի դրսևորում եւ վտանգ կա։ Կայսրության մասով նույնպես համաձայն եմ, ինքը գործող կայսրություն չէ, բայց ունի այդ կայսրական ամբիցիաները, հա, այդ Պուտինյան, այդ Ռուսաստանը, բան չգիտեմ, դա մի գուցե ծերունական մարազմատիկ ինչ-որ վիճակներ է, ես չգիտեմ, անկեղծ ասած, թող փորձագետները խոսեն այդ մասին, բայց մենք տեսնում ենք, որ Ռուսաստանը չունենալով նման հնարավորություններ, ռեալ հնարավորություններ, ունի նման ամբիցիաներ եւ հենց հիմա ինքը բախվում է այդ իրականությանը։ Մենակ այն հանգամանքը, որ արդեն 4-րդ օրն է, եթե չեմ սխալվում, Կիևը շրջապակել են եւ չեն կարողանում գրավել, այդ հայերի կողմից այդքան մեծարած այդ ռուսական անպարտելի ռուսական բանակը, խոսում է նրա մասին, որ այնուամենայնիվ այդքան էլ անպարտելի չէ։ Միայն երեկվա հայտարարությունը Պուտինի այդ միջուկային բաների մասին, դա հիստերիայի դրսևորում է, դա թուլության դրսևորում է, դրա վախերի մասին է խոսում, ինչ միջուկային զենքի միջամտության մասին է, երբ որ դու հարցակվել ես ուրիշ երկրի վրա, հենց այնտեղ հիմա իր մայրաքաղաքն ես ուզում գրավել եւ միջուկային զենք ես անում, ո՞նդ եմ ես անում։ Այս զարգացումները, պարոնեք, նաեւ անադառնում են
հարային սեկտորում, հա, կանք Հայաստան հարային տրամադրություններ, գիտեք ինչպիսին են, մեզ մոտ ընկալումներ հետևյալն են, կամ Պուտինը այն թշնամին է, որը փորձում է, հա, Ուկրաինացի ժողովրդին եւ ընդհակառակը եւ ընդհանրապես ժողովրդավարության դեմ պայքարել եւ մյուսը Պուտինապաշտ, հա, այսպիսի զանգված, որոնք ասում են, այդ տեսեք Ադրբեջանն ա մետ Ուկրաինային ինչ դաս են տալիս եւ այլն։ Բայց նաեւ նկատում եք, որ որոշակի ուղղորդված շրջանակներ այնպիսի տեղեկատվական աշխատներ են տանում, որ հիմնական նպատակը հետևյալն է, այդ տեսակ ինչ եղավ Զելենսկու, Փաշինյանի եւ Սակաշվիլու հետ, որոնք լեգիտիմ ժողովրդի կողմից ընտրված առաջնորդներ էին, նրանք երկրները տանում պատերազմի, հասցրին այդ տեսակ սա 5-րդ Շարասյան, հա, հստակ քաղաքականությունն է։ Այո։ Ինչ դրսևորում է ստանում։ Ցավոք սրտի 5-րդ Շարասյուն ասելով դասական իմաստով, մենք ամբողջությամբ չենք ընդգրկում երևույթի ներկա դրսևորումները, որովհետև իրականում այն ինչի մասին մենք անընդհատ խոսում ենք, այն ինչին ձգտում է Ռուսաստանը, այդ իր բևեռի վերածվելու եւ կայսերական, այդ կայսերապաշտական կրտումներին, դրանք ունեն տարբեր դրսևորումներ, տարբեր ուղղություններ եւ տարբեր ծավալվելու տարբեր պլանավորումներ։ Այդ պլանավորումներից մեկը, օրինակ, իրենց ենթակա հատվածներով, այն հատվածներով, որոնք նրանք ենթադրում են հետագայում կլանել, նման գաղափարական աշխատանքներ տանելն է, եւ ձեր նշածը տեղավորվում է այս դրամաբանության մեջ, այսինքն մեր նշած ձեր նշած կոնտինգենտը Հայաստանում աշխատում է այդ դրամաբանության մեջ, ստանալով որոշակի հանձնարարություններ, ստանալով որոշակի հավանաբար, ստանալով որոշակի նյութական միջոցներ, խրախուսումներ եւ այլն։ Ռուբլու անկումը չի ազդում։ Ռուբլու անկումը դա հարց է, դա այլ հարց է, իհարկե կազդի, բայց դա հարցի մյուս կողմն է։ Խնդիրն այն է, որ նշված կոնտինգենտը աշխատում է, որպեսզի բերի որոշակի շահեր, մենք նշեցինք ինչ շահեր, եւ այդ շահերը փորձի պրոպագանդայի միջոցով գաղափարապես ներդնել մեր հասարակությունում։ Այն խոսույթը, որ կա մեր հասարակությունում, արդեն ցույց է տալիս, որ որոշակի առումով նրանք արդեն հաջողության հասել են, Հայաստանի ներսում արդեն կա այդ քննարկումը, նույնիսկ Հայաստանի նախկին նախագահներից մեկն է խոսում ինչ-որ միութենական, ինչ-որ մարզմատիկ միությունների միանալու հետ կապված քննարկումների մասին, ինչու ական հայտորեն համադրության խախտում է, համադրական կարգի տապալում է նշանակում, եթե Հայաստանը լիներ մեկ այլ ամենտանգային իրավիճակում, գուցե այս հայտարարությունը հետևեին նաև քրեական որոշակի գործընթացներ, ցավոք սրտի մենք դա չենք կարողանում իրականացնել այսօր, բայց պետք է նշել, որ Ռոբերտ Քոչյանը առաջինը չէր եւ այս մոտեցումներն էլ նոր չեն հայտ եկել։ Անմիջապես պատերազմից հետո մենք տեսանք, որ բավական լուրջ այսպիսի ակցիա գնաց, այսպիսի ինչ-որ դրսևորումներ գնացին հասարակության մեջ, որոնք խոսում էին անկախությունից հրաժարվելու, ֆիզիկական անվտանգությունը ապահովելու մասին, խոսում էին նույնիսկ որոշ կուսակցությունների ղեկավարներ, որոնցից մեկ-երկուսը չեմ հասկանում ինչ դրամաբանությամբ այսօր գտնվում են այն խմբի մեջ, որը կոչվում է արտախորհրդարանական այդպիսի ֆորմատ եւ որը հանդիպում է Հայաստանի վարչապետի հետ։ Այսինքն այս երևույթները կան, այս երևույթները հստակ են, այս երևույթները հասարակության մեջ արդեն որոշակի արձագանք առաջացրել են, ուղղակի պետք է աշխատել դրանց դեմ հակառակ մոտեցումներով, պետականության կարևորելով, ինքնիշխանության կարևորելով, անկախության արժեքը անընդհատ նոր սերնդի մեջ հատկապես ներարկելով, թեև ես շատ ուրախ եմ ինքս դասավանդելով տեսնում եմ, որ նոր սերունդը այնուամենայնիվ շատ ավելի լավ եւ շատ ավելի նշանակալի է վերաբերվում անկախության արժեքային համակարգին, քան նույնիսկ մեր սերունդը, ել չասած իմ մեզնից մեծ սերնդի մասին, բայց այնուամենայնիվ աշխատել պետք է, որովհետեւ հակառակ կողմը քնած չէ եւ անընդհատ աշխատում է։ Եվ պարոն Սահակյան, ամփոփելով արտաքին այս գործընթացները, դուք տեսնում եք ազդակներ, որ կարող են Հայաստանի ներսում ներքաղաքական խմորումների առիթ դառնալ։ Ես կարծում եմ, կփորձեմ նման օգտագործել այս առիթը նման բաներ անելու համար, բայց եւ նաեւ օգտվելով իհարկե մեր քաղաքացիների քաղաքական գրագիտության ցածր մակարդակից, հա, ինձ թվում է, ինչպես իր նաեւ իմ գործընկերը նշեց, որոշակի հաջողությունները նրանք արդեն ֆիքսել են։ Միայն այն քննարկումների մակարդակը, որ մենք տեսնում ենք, հա, Ռուսաստան-Ուկրաինա, ասենք, Բաքու մեկնում եւ մենք չգիտես ինչու անպայման որոշում ենք, որ կամ բանակեցե Պուտինը, հա, այս ամեն ինչը, կամ բան ոնց ասեցիք, պրո-ադրբեջանական Ուկրաինային մահ եւ այլն, ասենք, այս քննարկման այս ցածր մակարդակը արդեն իսկ խոսում է այդ
հաջողության մասին այդ 5-րդ Շարասյան եւ այն մարդկանց, ովքեր պրոհայկական դիրքերից հանդես չեն գալիս։ Ես ուղղակի կոչ եմ անում մեր հայրենակիցներին, որպեսզի այս ամենի չին փորձեն առանց էմոցիաների նայել, անկախ այն բանից Ադրբեջանը ներողություն Ուկրաինան եղել է պրոադրբեջանական թե չէ, բայց Ռուսաստանը նույնպես եղել է պրոադրբեջանական ազգան, մեկ ինչի մասին է խոսքը։ Սա մեր պատերազմ չէ, մենք պետք է փորձենք այս ամեն ինչից մինիմալ վնասներով դուրս գալ, եւ իսկ դրա համար պետք է էմոցիաների զուրկ, հստակ, ռացիոնալ հաշվարկներով քաղաքականություն վարել։ Շնորհակալ եմ, պարոնեք, հետաքրքիր քննարկման համար։ Հիշեցնեմ, տաղավարում էին քաղաքագետ Ռոբերտ Խևոնդյանը եւ քո կուսակցության գործադիր Մարմնի անդամ Հայկ Սահակյանը։ Գլխավոր իրադարձություններին շարունակեք հետևել առաջին լրատվականի ուղիղ եթերում։